Kommunikation kaputt gehen, der Bürokrat zu uns bekannt hat. Ich bin seit Abgang Carlos Bülmann, ich bin seit dem Postgang zum Abgang Kachat, das ist auch wenn wir hier anerkennen, da Carlos ist da. Hier ist dazu, Karlka, es ist mit Bokina Karch, Magmakan Akna Kanelu, Haskana Muhammad, der Unak, Musa Apani, ich bin sie, als das Ersatz, Bauja, Hochimanakan, Hakan, Milavakan, in Kirmen, Arzach und Kirmen, Muhammad, hier, որտեղից են փչում այդ քաղաքներ, որ ռուսխաղապահների կանգնել փոխարկել օրինակ չգիտեմ ասենք սկանդինավյան խաղապահներով, մեզ պատմությունը հստակ հուշում է, որ դեռևս 1813 թվականին երբ ռուսխաղապահներից Գյուրիստանի հայտի պայմանագիրը եւ Արցախը միացավ ռուսական կայսրությանը, այդ ռուս պաշտպան պատերազմից առաջ Արցախի մելիքները ակտիվ, այսպես ասած, լոբինգ էին անում ռուսական կայսրությանը միանալու համար եւ ռուսական կայսրությունը տեսնում են որպես պետություն եւ իրենց համար լավ ապագայի աղբյուր, այսպես ասած, արցախցիների հույսերը տարմով արդարացան, որտեղ մոտավորապես 8 տարվա ընթացքում դե բնակության քանակը մի քանի անգամ ավելացավ, թե կենսական քանակը։ Բոլորս գիտենք, որ Չարդախլու գյուղի անունը ոսկե տառերով ակտիված խորհրդանության պատմության մեջ, եթե գիտեք, Չարդախլու գյուղի մարշալները ոչ թե ադրբեջանական կողմն էր տվել բարենական այս պատերազմին, այլ հենց Արցախահայությունն էր տվել։ Այս առումով այսինքն հասկանալի է, որ խոսակցությունները առել, որ Արցախը պետք է լինի ադրբեջանի կազմում, անհիմն է, որովհետև Արցախը երբեք ուղղակի առնչություն չի ունեցել ադրբեջանի տարածքային ամբողջականության։ Երբ որ մենք խոսում ենք 44 օրյա պատերազմի մասին խոսելիս, ասում ենք, հա դավադիր պատերազմ է, մենք նկատում ենք նաև փաստը, որ գործողած իշխանությունները ամեն ինչ անում էին, ամեն ինչ փորձում էին հասնել նրան, որպեսզի ռուս խաղապահները չտեղավորվեն, հա չտեղակայվեն Արցախում, թեկուզ եւ Արցախը հայաթափելու գնով։ Շատերը գիտեն, որ Ստեփանակերտում մարդիկ արդեն պատրաստվել էին տեղահանության, եւ եթե նոյեմբերի 1-ի գիշերը ռուս խաղապահները չմտնեին Արցախ, մենք ունենայինք Արցախի հայաթափություն։ Հիմա գիտեք, երբ որ մենք տեսնում ենք, որ կա, այսպես ասած, Ալիև գործող իշխանություններ, Զույգի համագործակցությունը այս առումով, մենք պետք է նաև հասկանանք, թե հստակ ինչպիսի ակնկալիքներ ունենք ռուս խաղապահներից։ Իհարկե, մենք կարող ենք մեր դիրքորոշումները պահել ամենաբարձր, ամենամաքսիմալ, այսպես ասած, պիկի վրա, հա, ամեն անգամ փորձելով ձեր շփոթել այդ ուղղությամբ, որ նա փառխում ամեն ինչ կարգավորվեց, բայց քաղաքի դեպքերը ինչպես տեղ ունեցավ, բայց այս ամեն ինչը մենք ջուր ենք լցնում մեր հակառակորդների ճրաղացին, և մենք տեսանք, թե ինչպես ԱԺ-ի անունից, հա, գերագույն գլխավոր պատասխանատուն այս ամեն ինչը օգտագործեց, շահարկեց պահանջելու համար, թե մեր ռազմավարական դաշնակցին, և թե փորձելով ամրապնդել իր իշխանությունը։ Հիմա գիտեք, վաղվա մասին խոսելով, ես ուզում եմ օրինակ հավերժական հարց բարձրացնել, քանի որ մենք խոսում ենք Արցախի կարգավիճակից։ Ես հարցի, որ պատմական կա պատմական նախադեպ, երբ Արցախում ունեցել է, այսպես ասած, ուղղահայաց փոխհարաբերություններ ռուսական պետության հետ։ Հիմա օրինակ, եթե վաղը Արցախահայությունը փորձի կրկին անգամ ուղղահայաց փոխհարաբերություններ կառուցել ռուսաստանի հաշվության հետ, եթե իրավիճակը այդպես դասավորվի, ինչպեսին է լինելու մեր ռազմավարական դաշնակցի դիրքորոշումը, արդյոք դա չի կապվի Հայաստանում, այսպես ասած, խաղաղ ճանաչի իրավիճակի հետ, այդպես գործող իշխանությունները մնա։ Մեզ համար իհարկե ցանկալի է, որ այս իրավիճակը չկասկեն Արցախի ժողովրդի դիրքորոշման իրավունքի հետ իրացումը, չկապվի Հայաստանի մեր քաղաքական կյանքի հետ և այն գործընթացների հետ, որոնց տեղ ունենում։ Պետք է ասեմ, որ կապիտուլանտի իշխանությունը այս առումով բացառություն է, ինչի՞ բացառություն, որովհետև իրանց իշխանությունը հենց հակա Արցախյան էր, ուղղված էր հենց Արցախի դեմ, ուղղված էր Արցախի դեմ լինելով հենց ռազմավարական դաշնակցի դեմ, և պետք է ֆիքս
գիտեմ, որ այսօրվա մեր ողոքի ակցիաները մեր խաղաղ անհրաժարության ցույցերը ի վերջո առաջի հերթին միտված են Արցախը ապրեցնելուն և Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը իրացնելուն և ապահովելուն։ Շնորհակալություն։